Փայինյանը հերքել է Վաշինգտոնի բնդումները, թե հրետանային աշկեր եւ զինամթերք է առաքում Ռուսաստան Ուկրաինայի դեմ պատերազմում օգտագործելու համար։ Հյուսիսային Կորեա ստորություն է անվանել Միացյալ Նահանգների բնդումները։ Փայինյանը հայտարարել է, որ փորձարկում է իր հրթիռներն ու հրետանին, որպեսզի կարողանա անխնա հարվածներ հասցնել Հարավային Կորեայի եւ Միացյալ Նահանգների թիրախներին, եթե ցանկանա։ Միացյալ Նահանգները օրեր առաջ մեղադրել Հյուսիսային Կորեային Ռուսաստանին խորհրդային ժամանակների հրետանային արկեր մատակարարելու համար։